Քայլեր կատարվել են, չես կրնա ասել չի կատարվել, բայց բավարար չէ։ Բավարար չէ։ Այդ մակարդակով, այդ տեմպով առաջ չենք երթա։ Մարդիկ խրճիթների մեջ կապրին, այդ Տոմիկը ժեշտ է, թեթեղյա ժեշտի մեջ կապրին մարդիկ, այդ պայմաններից գելին մարդիկ տեղափոխվին այդ նոր շենքերը, կգնին մեկից դրախտ։ Կա, կառուցային փոփոխություններ կա, նոր կառույցներ, նոր շենքեր։ Լավ է, քիչ-քիչ Գյումրին կառուցվում է։ Բավականին փոփոխություններ, բայց անգրագետ։ Ավելի մեծ բաներ էին խոստացել, բայց այդ խոսքերի համեմատ այդքան նորություններ չկա փոփոխություն 23 տարվա մեջ։ Մարդիկ հələ դոմիկների մեջ են ապրում։ Երևի մի 4-5 տարի հետո, ով որ ապրում է տնակներում, կարող է, եթե շինարարությունը շարունակվի, բնակարան ստանա, աղետի այդ հետքերը վերանան։ Եթե քանդված շենքերը չեղնի, դոմիկները վերացնեն, բան, երևի արդեն մարդիկ ով դե երիտասարդներ չեն տեսել, իրանք չգիտեն ինչ բան է էլ եղել։ Իսկ մեր հին քաղաքը շատ լավ սիրուն Երևանից է, սիրուն քաղաք է եղել։ Նախկին Գյումրին հələ այդքան շատ նման չէ, կարելի ասել, որտեւ աշխատատեղեր չունեն մարդիկ, որ ուրախանան էս եղածածով։ Նախկին Գյումրիին ոչինչ չի հասնի։ Հələ շատ տեղեր կա, որ քանդված շենքեր, բան այդպես է։ Հետո եսի առաջվանը չի ինչ ոնց հիմա էլի։ Իհարկե դեռ իր հին տեսքը չէ, այն գեղեցիկ Գյումրին չէ, բայց հույսով եմ որ կլինի։ Շատ լավ է, բոլոր աշխատանք ունեին, բոլոր ընտանիքներում գրեթե բոլոր աշխատում էին եւ իրենց գոյությունը պաշտպանում։ Իսկ հիմա ընկել են դռներ դուռ մի կտոր հաց վաստակելու համար։ Նախկինը չէ, սա նոր Գյումրի է, սա ուրիշ տեսակ է։ Դե մերը լավն էր, կարգին քաղաք էր, արդյունաբերական, հիմի բնակելի ավան է, ինչ քաղաք, քաղաք չկա էլ։ Եթե քաղաքը արդյունաբերություն չկա, ինչու մասն է խոսքը։ 23 տարի Յուգոսլավիայի դեպքը 4 տարի հետո ամբողջովին վերականգնված էր Մակեդոնիայի երկրաշարժը։ 66 թվին որ Տաշկենտ եղավ, ես շինարարությունն աշխատել եմ, ուզբեկների հետ խոսել, իրանք տերեցին կոնկրետ 4 տարվա, ես այդ ները խոսացել եմ, 4 տարվա սարքել, իրանք սարքեցին 3 տարվա, որովհետև ամեն մարդ պիտի այդքան շինմոնտաժային աշխատանք ամեն բնակիչներ ու 2 տարի հետո տուն ստանար, բայց իրանք ավելի շուտ ստացան, ստեղ չի ան այդ բանը։ Երկրաշարժին սաղ ինչ որ լավ բան ունեին, սաղ գետնի տակ անցավ։ Մի կամացին սկսենք որ վերակառուցենք։ Մարդիկ կան ունեցել են մարդկային կորուստներ, որը շատ դժվար է սպիացնել։ Ճիշտ է, շենքերը կառուցվել են, Գյումրին լավ է, բայց մարդիկ կան, որ վերքերը չի սպիանը։ Մեկը ես կորուստ ունիմ, ես իմ մեջ կպահեմ, մեկը ամեն մարդ իր կորուստով, իր ցավով կտարապի ներքուստ, բայց կյանքը շարունակվող է, թող տա Աստված լավ լինի, բոլորն էլ լավ ապրին։ Դե պետություն է, հնարավորության դեպքում ունեցավ մարդկային ձևով մտածեցին, ճիշտ մտածեցին, ժողովրդի համար մտածեցին, ամեն ինչը կենեն, եթե չմտածեն, չեն են։